Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Եվ ես նախկինում ասել եմ, որ քանի որ նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման պահին Ղուբաթլուի եւ Զանգելանի շրջանների 90 եւ ավելի տոկոսը ցավոք սրտի եղել է արդեն Ադրբեջանի վերահսկողության ներքո, եղել է բանավոր ըմբռնում այդ համատեքստում, որ այդտեղ մենք պետք է սահմանային կետերի, ոչ թե սահմանի, այլ որոշակի կետերի ճշգրտում իրականացնենք։ Մենք բանավոր պայմանավորվածություններ չենք իրագործել։ Մենք բանավոր պայմանավորվածություններ չենք իրագործել։ Չենք ունենում, արձագանք, խնդրեմ։ Եվ իմիջիայլոց ասեմ, որ այդ նարատիվը, որ կան բանավոր պայմանավորվածություններ, ինչ որ գաղտնի, ավելի մեծ անհեթեթություն դժվար է պատկերացնել։ Իսկապես իմ համար զարմանալի է, մենք տարբեր աշխարհներում ենք ապրում։ Դուք ինքներդ եք հայտարարել դրա մասին, որ գոյություն ունեն բանավոր պայմանավորություններ։ Ձեզ ուղարկենք ձեր ասածը։ Եղել է բանավոր ըմբռնում այդ համատեքստում, որ այդտեղ մենք պետք է սահմանային կետերի, ոչ թե սահմանի, այլ որոշակի կետերի ճշգրտում իրականացնենք։ Այսինքն դուք ուզում եք ասեք, որ այն մարդու անուն ազգանունով հրաման է տվել հետ քաշվելու Վաղարշակ Հարությունյանը։ Ոչ, ես եմ տվել հրաման հետ քաշվելու, Վաղարշակ Հարությունյանը իրականացրել է այդ հրամանը։ Վաղարշակ Հարությունյանը, ով ասում էր՝ մենք ձեզ հետ չենք, ինչպես կարողանում եք Սյունիքի անվտանգությունը ապահովեք, ինքը եւ Սերգեյ Շոյգուն ստորագրել են փաստաթուղթ, որով եւ հետ են քաշվել մեր զորքերը։